թվականին, ինչպես բազմիցս հայտարարել ենք, թիրախային ուղղություն է լինելու միկրոձեռնարկության համակարգում գործող հարկվճարոնները, այս պահի դրությամբ արդեն շուրջ 32,000 սուբյեկտ ներկայացրել է հայտ, որպեսզի համարվի միկրոձեռնարկության սուբյեկտ. Այդ 32,000 սուբյեկտների գործնեության իարքի աշխատանքները շարունակվում են, ներկայացած հայտերի ուսումնասիրությամբ հետևյալ ռիսկերն են իհայտ եկել, որ առկային դեպքեր, երբ հարկ վճարողները, ինչպես գիտենք, նախորդ տարի օրենքով սահմանված շեմ է սահմանված 24 միլիոնը, երբ հարկ վճարողները 24 միլիոնը նախորդ տարին իրացման շրջանառությունը գերազանցում է, իրանք իրավունք չունեն արդեն 20 թվականին համարվել միկրոձեռնարկության սուբյեկտ. Ինչ ռիսկեր են իհայտ եկել, որ հարկ վճարող, առանձին հարկ վճարողներ գերազանցելով 24 միլիոն դրամի շեմը, դադարեցրել են իրենց գործնեությունը, իրենց անվամբ հաշվառած ՀԴՄ-ն, բացել են նոր անհատ ձեռնարկատեր և կազմակերպություն, իրենց անվամբ հաշվառված ՀԴՄ-ն գրանցել են մեկ այլ կազմակերպության անվամբ, և բնականաբար այդ նոր ստեղծված արդեն կազմակերպությունը նախորդ տարի չունի, որ 24 միլիոն չկա, զրոյ է իրաշրջանառությունը, և փորձում են գործել միկրոձեռնարկության դաշտում, ըստ էության լինելով հենց նույն սուբյեկտը, նույն հասցեում, նույն ՀԴՄ-ն գրանցել են։ Ռիսկեր են առկա նաև այն մասով, որ մեր կողմից ամենայն դեպս ռիսկային են գնահատվեք, ուսումնասիրենք, որտև գիտենք ռիսկը որոշակի բացասական երևույթի տվյալ դեպքում հարկային իրավախախտում տեղի ունենալու հավանականությունն է, որը կարող է ինչպես հերկվի, այնպես էլ հաստատվի, դրա համար մեր կողմից ռիսկային է դիտարկվել այն դեպքը, երբ որ աշխատակիցը հանդիսանում է որևէ հարկվճարողի փաստացի աշխատող, և հիմնադրելա ձեռնա միկրո ներկայացրելա հայտ միկրոձեռնարկատիրության դաշտում գործելու համար։ Կան ռիսկեր նաև առևտրի իրականացման վայրերում գործող սուբյեկտների մասով, ինչպես գիտենք, առևտրի իրականացման վայրերում արք ու վաճառքի գործնեությամբ զբաղվող սուբյեկտները չեն կարող համարվել միկրոձեռնարկության սուբյեկտներ, սակայն մեր դիտարկման տեսնում ենք, որ առևտրի իրականացման վայրերում գործնեություն իրականացնող առանձին սուբյեկտներ ներկայացրել են միկրոձեռնարկատիրության դաշտում գործելու հայտեր, և ըստ էության իրենց գործնեության տեսակը նշված է արտադրական գործնեություն, օրինակ ոսկու շուկայում բոլորս էլ գիտենք, առանձին սուբյեկտներ ներկայացրել են, որ միկրոդաշտ այն անվանտակ, որ իրանք արտադրում են համապատասխան զարդը և վաճառում են, այսինքն ոչ թե զբաղվում են արքու վաճառքի գործնեությամբ, այլ զբաղվում են արտադրական գործնեությամբ։ Սրանք նույնպես ռիսկային են համարվել, համապատասխան ուսումնասիրություններ կարվեն, ու այն հարկ վճարողները, որոնք որ իրականում չեն կարող համարվել միկրոձեռնարկության սուբյեկտներ, համապատասխան գնահատական կտրվի իրանց հետագա գործնեության մասով։ Ընդհանուր առմամբ ռիսկերի մասով այս կուզենայի ներկայացնել, ՀԴՄ ստուգումները բնականաբար 20 թվականին լինելու են շատ թիրախային և ավելի մեծ ծավալով ենք իրականացնելու ՀԴՄ ստուգումները, առավելևս ուշադրություն ենք դարձնելու միկրոձեռնարկության համակարգում, որովհետև ըստ էության այս արտոնյալ համակարգը ստեղծված էր այն իրականում 24 միլիոն դրամ շեմ ունեցող հարկ վճարողների համար, և այդ մասնատման ռիսկերը հարկային մարմնի կողմից բացահայտվելու են և արձանագրվելու են։ Շնորհակալություն, այսքանը։